քաշ եք գցում, ստեղ վազում եք, քաշ եք գցում։ Ամեն ինչ ձեր առողջության մասին մտածելով ենք արել, բա։ Ստեղ էլ ջակուզի կա, ամեն ինչը մի տեղում, բա որ գնա, գնա, գնա։ Ինձ ճանաչելով, կարո՞ք մինչև հասնելս գուշակեք ինչ եմ ցույց տալու։ Մի հատ էս լաքշերիությունը նայ։ Գնացինք։ Աղջի, էս ինչ եվրոպական բարբեքյու-մարբեքյուներ են։ Էսա մեր հայկականը, էսա ինքն ա։ Ախր ես ձեզ գիտեմ էլի, հետո ասելու եք՝ «Քիչ ջան, խաբում ես, ամեն ինչ չկա»։ Խնդրեմ, էս էլ 45 հոգու համար տաղավար ա։ Այսքան խաղալու տեղ ընդամենը մեկ վայրում։ Հասկացաք չէ, որ վերջապես գտել եմ իմ տեղը էս կյանքում, ստեղ կարամ ֆուտբոլ խաղան երեխեքը, կողքը բասկետբոլ, էս հաստատ բասկետբոլ է, թե վոլեյբոլ, մի խոսքով սրանից էլ ունենք, հոկեյ ունենք սեղանի, էս իմ ամենասիրած խաղն ա։ Ի դեպ, էս միակ ֆուտբոլն ա, որ ես կարում եմ խաղամ, կողքն էլ սեղանի թենիս։ Վերջում էլ էսքան բանը խաղում ես, հոգնում ես, պառկում ես, ստեղ պրոյեկտորով քո ուզած բանն ես նայում։ Խոհանոցը սպասքով, ամեն ինչով, էս դինամիկը հուսամ տեսաք։ Մի նայեք, է գարուն ա, ձյունը մեզ չի լքում, ստեղ բուխարի կա, երեկոյան որ հավես ժամանակ անցկացնենք։ Նենց խաղաց դրա հետ սարքել մարդու պսակվելու, երեխա ունենալը գալիս ա։ Երեխեքին ձեր համար թողում եք ստեղ, դուք ձեր ժամանակը վայելում եք, մի հատ էդի տեղը դիր, էդ քո համար չի։ Էս առանձնատուն պիտի շատ որով գաս, որովհետև Չէ, որովհետև գիտես քանի հատ ննջարան ստեղ կա, որտեղ ես տուն տեսել, որտեղ 25 հոգի կարա հանգիստ գիշերի։ Ու ես